Սիրիահայերի քանի տոկոսն է առհասարակում քաղաքացիություն ստանալ եւ քանի տոկոսը փախստականի կարգավիճակը։ Հիմա իմ շրջանագին նայելով գրեթե բոլորս ստացել ենք Սիրիայում, ելքան որ դեռ չեն եկած, չեն հաստատված, բայց Սիրիայում նորեն գուզեն որ Հայաստանի քաղաքացիություն ստանան, նախ հադի բոլոր Սփյուռքի համար բադիվ է, որ մենք Հայաստանի քաղաքացի ենք, ճիշտ ինչպես Հայաստանի մեջ գաբրիկ, մենք ալ Սփյուռքում Հայաստանի քաղաքացիներ դառնանք։ Իսկ քանի տոկոսն են ուզում փախստական դառնալ, որ հնարավորություն ունենան Հայաստան այսպես տրանզիտային երկիր։ Դե հիմա աս հարց հարաբերական է, եթե Հալեբ, ասենք բոլոր Սուրիայեն եկա մեծամասնություն Հալեբեն գոքան, Հալեբն ալ 10 տարի առաջ 80,000-նոց քաղուտ էր, վերջին շրջանում վերջին 10 տարվա ընթացքում 40,000 դարձավ, այսինքն ոչ թե տրանզիտ երկիր, ավելի լավ Սուրիան ավելի լավ երկիր գուզեին երթալ, ավելի զարգացած, ավելի դեմոկրատ երկիր, նախընտրեցին իմ ընկերները կամ իմ հարազատները մեկնել Եվրոպա կամ հերավոր Ամերիկաներ։ Հիմա այս առումով ոչ թե Հայաստանը տրանզիտ երկիր է, նորեն հոս եկողները, երբ որ ասենք կորտ չեն գտնել, հանգիստ չեն գտնար ապրիլ, կցիկեն կմեկնին, բայց դոկոսը շատ մեծ չէ, աս քաղտելու ալիքը Սուրիա կամ արաբական երկիրներ շատ ոնց սկսած էր։ Ինչ դժվարություններ այսօր ունեն սիրիահայերը Հայաստանում։ Գիտեք ինչ շատ խոսեր ենք, 2 տարի է հոս ենք, նոր մարդիկ կան, խնդիրները քաղուցիկ են, ավելի հոգեբանական հարցեր են, կորցի հարցեր անպայման միշտ կան բոլոր տեղերը, բայց ինչ որ հավատացեք, ինչ որ հայաստանաբնակը հարցեր ունի, նույնը սուրիացին է, առավել հարցը գոյություն չունի, միայն որ բոլոր մեծամասնությունը բնակարան չունին, ադալ մեր սխալն էր երևի, ժամանակին պետք է բնակարաններ ունենայինք Հայաստանում, բայց խնդիրները մեկ-մեկ, ինչպես տեսաք, իրավաբանական կետնի վրա 60-70 հոգի դիմաց են, ուրեմն շատ խնդիրներ գոյություն չունի, ու լուծվում են էլի խնդիրները։ Հիմա օգնությունը բավարար է, ասելը գիտեք, մենք միշտ Սփյուռքում բանջարներ եղած ենք մեր հողերում, հիմա բոլոր սուրիացիները որ հարցնեք, բոլորնից ավելի շատ բաներ կբանջենք անպայման, բացի եղածը օգնությունը քիչ օգնություն չէ, հիմնականը ասենք վիզաներու հարցերը որ լուծվեցավ, օտոներու հարցերը, անշուշտ 2 տարվա բաներ կխոսենք, հիմա հիմնականը փուժ օգնության հարցերն է, որ բոլորս անվճար նորեն պետք պատվերով բոլորը մեծ գումարներ են, ուսանողներուն հարցերը, ուսման վարձերը վճարի գորբեդությունը եւ ասենք բարեգործականը Գյուլբենկյան հաստատությունը, աս հիմնական հարցերն են, բնակարանի հարցն ալ շինարարության հարցը, ծրագիրներ կան կմշակվին, որ հույսով 1-2 ամսվա ընթացքում այդ հարցն ալ գլուզի բնակարան, բոլոր հարցերը կամաց պիտի լուծվեն։ Քաղաքականապես սիրիահայերը կողմնորոշվել են թե ոչ։ Կողմնորոշվել են, որպես նկատի ունեմ, օրինակ այս օրերին հանրահավաք է, ինչքանով են իրենք մասնակից այս պրոցեսներին։ Գիտեք, մեզի համար մենք աս ալիքեն անցանք Սուրիա ազատություն, անկախություն, կամ ասենք ավելի ազատություններ, հարգային աստաշտ, մեզի համար հիմա հիմնական հարցը ապահով ապրիլն է Հայաստանի մեջ։ Անշուշտ թերություններ կան, ես անձնապես կնայեմ, որ նորագազմ պետությունն է 20 տարվա մեջ, նայեք նադի պատմության մեջ 2 դողմն է, շատ մեծ ակնկալիքներ ունենալ աս մի քանի տարվա ընթացքում հեղափոխությունը լա, լման ասենք համագարկներու մեջ, լավ տնտեսությունը լա, լավ ապրուստը լա, պահանջելը լավ է, բայց օրինական միջոցներով, շատ առանց աղմուկի։ Ես տեսանք, ապրեցանք աս ցուցարարները Սուրիայի մեջ, նորեն ինչ վիճակի հասավ հիմա, բարեփոխումներ եթե դլան, շատ լավ գլա, բայց հեզասա հլան բարեփոխումները, առանց ոչ մեկ խնդիրներու։ Ամենամեծ խնդիրը այսօր ո՞րն է Հայաստանի։ Հայաստանի ամենամեծ խնդիրը, ասի Հայաստանի երևի արտաքաղաքն է, որ մարդիկ կքաղտեն, հիմա մեզի միշտ որ գարանչվին, կսեմ մենք կքաղտենք, որ հոս քորտ չի գա ապրելակերպը դժվար է, դուք պիտի քակոս ինչ պիտենեք, բայց մեր երազած երկիրն է, պիտի չանանք գոնե 5-6 տարի, 10 տարի պամանել, եթե չի գրցանգնել, անշուշտ ուրիշ միջոցներու կամ ուրիշ ելքերու պիտի ասենք նայենք արդեն։ Հիմա բիզնես ամեն սիրիացի 1 տարի վերջ արդեն Սուրիահայը մեղուի նման աշխատասեր է։ Չի գնար առանց գործի մտնել, իմ շրջանագս բոլոր սուրիացիները գչանան գործ մնել։ Սուրիայի մեջ ալ է, որ գործը հիմնեցինք, ես հոս ավարտել եմ, Թադեր քիարվեստական ինստիտուտ, քացի 2-3 տարի չարչարվեցա, մինչև որ գործը հիմնեմ։ Հիմա եթե ովը գարժե որ Հայաստանի մեջ ասներ պայմաններում 1-2 տարի են կորձում պիտի տնեն եւ մեծ զարգացումներ պիտի ապրի, սխալ է արդեն երազներու մեջ կա։ Դուք ինչով եք զբաղվում այստեղ բացի։ Ես դիզայներական գրասենյակ ունեմ եւ հագուստի տեքստիլի դպակրություն։ Անշուշտ ոլորտը քիչ է, կչանանք որ նորություններ մտցնել, պամանել, բարապ չնստիլ 55 անհույս չեն կնարաբրել։